Kanal, also schicken wir jetzt nochmal den Podcast. Բայց մեր բոլորիկա եթե կառուցվածները կան մարզա դահլի ջեվալի քանի աշակերտի համար է 400 եւ երբ կավարտի ով անում գնահատությունը Իս դերսում ինչ ենթակառուցվածքա ունենալու միջոցով։ Պասպորտը ապահովի։ Պասպորտ ուղի դաշտա, հա։ Ուղի դաշտա, պասպորտը ունենալու։ Ահա, շատ լավ։ Շատ լավ։ Բան, սպորտ դահլի չկա ներսում։ Այո, սպորտ դահլի։ Որնա։ Մուսկիտ ֆորմատն է։ Այդ դերը։ Եվ ցնցողները, սպայդակցերանոս, սպորտ դահլիճները։ Ցնցողը մենք իծաղվելա, չէ՞։ Այո։ Մենք նա շենքը պիտի քանդի։